ձեզ Ժողջան այսօր հերթական հոլովակներից մեկի ժամանակ ուզում ենք նկարենք պրեսի վարժություններից ստանդարտ երկու վարժություն, երեք վարժություն ավելի կոնկրետ ինչ եմ ուզում ես պրեսի նվիրված լինի ես մարզումը որովհետև մարդկանց մեծ մասը ՄՏՄ մարզասրահ սակայն տանջում է այն հարցը թե ոնց անեմ որ ունենամ պրեսի մկաններ այլ կերպ ասած որովայնի ձգված մկաններ Բոլորին թվում է թե այդ վարժությունները կատարելիս տարբեր կախարդական ձևեր գոյություն ունեն, որ դրանով հենց միայն կախարդական վարժությունները կարան օգնեն, որ ունենան պրեսի մկաններ։ Բայց ես ցույց եմ տալի հեսա 3 ձև, ընդամենը հասարակ ստանդարտ բացվել եւ փակվել ու գումարած շրջադարձերը, կամ ռուսերեն ասած կրուչիվնի։ Կարակ փորձեք տունը, կարակ փորձեք մարզասրահում ու ժամանակի ընթացքում կունենաք հիանալի ձգված պրեսի մկաններ։ Հիմա ցույց եմ տալիս առաջինը։ Այ Միջայլոց պրեսի մկանները լինում է մի տեսակ, այսինքն որովայնի ուղիղ մկաններ չկա, վերև, ներքև, առանձին մաստակված չի գոյություն ունի, մի մկան վերևից ներքև, ստամոքսիտան, այս ստամոքսիտ դիաֆրագմայի տակից կամ արևային հանգույցից սկսում է, մինչև համարյա ոտքերը։ Այդ բոլորը կոչվում է որովայնի ուղիղ մկաններ, բայց մենք կամայականորեն բաժանում ենք երկու հատվածի, երկու հատվածը առանձին են մարզել։ Հիմա ցույց եմ տալի, թե ոնց ենք մարզում վերևի հատվածը։ Ուրեմն, ուղղակի պարկում ենք, ոտքերը կարանք պահենք ծանած, կարանք սենց պահենք, սա հարմարությունը նաև ձեզ ոնց է հարմար։ Սկզբի համար, ձեռները կարանք դրենք ոտքերը, արտաշնչելով, լրիվ ուղիղ պարտած դիրքից, արտաշնչելով, արտանում ենք վերև, կորպուսը պարտացնենք վերև այնքան, որ թիակները հատակից կոտրեն, խորը շնչով, իջնում ենք, այնքան, որ մինչև թիակները փոլին մոտավորապես մի 5-ից 10 սանտիմետր փոլից մնա բարձրության վրա, մոտավորապես սենց։ Եսի վերևի հատվածի համար, վերևի հատվածնեք ավելի լավ սկանում, հիմա ներքևի հատվածի համար, ներքերը դնում ենք 10-ի տակը, ոտքերը ուղիղ, արտաշնչելով, բարձրացնում, իջացնում։ համար ոտքերը բարձրացնում էի ոչ լրիվ ու իջացնում էի ոչ լրիվ որովհետև եթե ոտքերը կտնի հատակին կամ ոտքերը բարձրանա լրիվ վեր 90 աստիճան անկյուն որ ստանանք մարմնի պրեսի մկանները թուլանալու հետի մեզ պետք չի մեզ պետք է որ անընդհատ լարված կային մկանները որ դրանով ավելի լավ էֆեկտ ունենան եթե անընդհատ կտնի պոլին հետո բարձրանա օրինակ տեսեք սենց եթե կտնի հատակին հետո բարձրանա 90 աստիճան ամեն անգամ մենք նորից նորից լարելու ենք մկանները, ինչը մեզ ուզած ցանկալի մեր արդյունքը չի տալու։ Ու երրորդ վարժությունը ռուսերեն ասած կրուչիվնի, դա որովայնի կողքի մկանների համար է։ Եթե կարաք ոտքերը հատակից փոխում ենք բարձր, եթե չի ուղղակի դնում ենք փոխ։ Ուսերով, աշխատանքը մենակ ուսերով։ Պրեսի համար ընդհանրապես այս 3 վարժությունները ձեզ լրիվ հերիք են, որ ունենաք պրեսի զարգացած մկաններ, ձիգ և ի վերջո մոռացեք, կախարդական վարժություններ չկան, գոյություն չունեն, կա ընդամենը հասարակ ծալվել և բացվել։ Մի նայեք YouTube-ում ինչ վարժություններ կան, ով ինչ հրաշք միջոցներով է կատարում, այդ ամեն ինչը ձեզ պետք չի, ուղղակի ամեն պարապմունքի վերջում կամ ամեն օր տունը, ուղղակի փակում եք և բացում եք, այդքան բան, այսօր այսքանը։